Ռեգիոնպրեսի եթերում հետ հաշվարկն է, բարև ձեզ։ Ոմանք արևը միայն խավարման ժամանակ են նկատում, Գարեգին Նժդեհի խոսքերն են, հայրենիքը կորցնելու ճանապարհին ենք, չեք նկատում, հետ հաշվարկը սկսված է։ Իմ շուրջ քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանը, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Պարոն Մարտիրոսյան, կհամաձայնեք, որ զուգահեռ իրականությունում ենք ապրում, այս իշխանության ղեկին գտնվող մարդու խոսքերը հասարակության մի մասը ընկալում է մի ձևով, մյուս մասը բոլորովին այլ, այն դեպքում, երբ ամեն ինչ լույսի պես պարզ է։ Ուզում եմ գանք վերջից, ինչու էր թշնամին փակել Գորիս Կապան, հետո նաև Գորիս Որոտան մայրուղին։ Ես երկու հիմնական պատճառ եմ տեսնում, առաջին պատճառը դա հրապարակայնորեն սրանից կորզելն էր հայտարարություն կամ ուղղակի ստանալը պայմանավորվածության արդյունքում համոզված եմ, հայտարարություն, որ դա ադրբեջանական տարածք է։ Եվ այդ հայտարարությունը եղավ, հիշում ենք, ադրբեջանական երկու կեղծ մտածածին տեղանումների օգտագործմամբ հստակ կառավարության նիստի ընթացքում դրանից ավելի լավ ապացույց ուղղակի չի կարող լինել։ Եվ եթե կան մարդիկ, որոնք դա չեն տեսնում եւ չեն լսում, արդեն անգամ այդ մարդկանց հիմար անվանել չի կարելի, դրանք ուղղակի հոգով դավաճաններ են։ Երկրորդը դա այդ հատվածի նկատմամբ արդեն ադրբեջանական խիստ վերահսկողության սահմանումն է, ինչը տեղի ունենում այսօր առավոտից արդեն տեսնում ենք, որ արգելապատնեշներ են դրվում մայրուղու վրա, որոնք ուղղակի ադրբեջանցիներին հստակ վերահսկողություն են տալու երթևեկության նկատմամբ, իսկ դա Սյունիքի հետ կապող Երևանը, Սյունիքի հետ կապող պորտալարն է։ Եվ տեղի ունենում Սյունիքի օտարման գործընթաց, հենց նաև դրա համար է արվել։ Բայց ասվում է, որ դրանք ռուսական ուղեկալներ են։ Ռուսական ուղեկալներ, ադրբեջանական թե թուրքական ուղեկալներ որևէ տարբերություն չկա, նրանք բոլորը գործում են մեկ շահի տիրույթում։ Դուք տարբերություն չեք տեսնում։ Ոչ, չեմ տեսնում, եւ միևնույնն է ռուսները ամեն ինչ տալու են այն, ինչ իրենց վերահսկողության տակ է անցնում կամ տակ է, տալու են ադրբեջանցիներին, եւ երկրորդ հերթին ռուսները իրենք են ցանկանում վերահսկողություն հաստատել Սյունիքի նկատմամբ, փոկելով այն Հայաստանից, Արցախացնելով եւ Աբխազացնելով, որովհետեւ Սյունիքում կան հսկայական մետաղական, մասնավորապես պղնձի անգնահատելի ռեսուրսներ, որոնց կարիք այսօր Ռուսաստանը շատ ունի, մասնավորապես համաշխարհային շուկայում հեգեմոնիա եւ հեգեմոնիա հաստատելու եւ այլ երկրներին, որոնք տեխնոլոգիաների զարգացման արդյունքում ունեն պղնձի եւ մոլիբդենի նոր եւ մեծացող պահանջարկ, այդ երկրների վրա ազդեցություն ստանալու համար։ Սա աշխարհակահաղական խնդիր է Ռուսաստանի համար։ Եվ ընթացքում եթե Սյունիքի առանձին հատվածներ իրենք վաճառեն ադրբեջանցիներին, ապա նույնպես իրենք դրանից շահում են, այնպես որ ուղեկալը ռուսական է թե թուրքական որևէ տարբերություն չկա։ Այս Ռուսաստանը մեր ռազմավարական դաշնակիցը չէ։ Ռուսաստանը Հայաստանի ռազմավարական թշնամին է։ Ռուսաստանը ցավոք սրտի ինքն է ընտրել թշնամի դառնալու ճանապարհը, եւ լավ կլիներ, որ Ռուսաստանը չլիներ Հայաստանի թշնամին եւ իրեն չպահեր թշնամու պես։ Հայաստանը դա չի ընտրել։ Հայերը երբեք չեն համարել իրենց Ռուսաստանի թշնամի եւ կարծում եմ, որ չպետք է ֆիքսվել այն հանգամանքիրա, որ հայերը իրենց համարեն, բայց ռուսները հայերին համարում են թշնամի եւ կատարել են թշնամուց վերան գործողություններ Հայաստանի հանդեպ, որովհետեւ թշնամին բաց դեմքով գալիս է եւ ասում է, որ թշնամի է, օրինակ թուրքերը եւ ադրբեջանցիները, ռուսները այդպես ռազմավարական դաշնակից ձևանալով հայերին ուղակի տվեցին թշնամուն մորթվելու եւ դեռ ավելի են տալիս։ Այնպես որ արձանագրում ենք փաստը, ցավոք սրտի այդպես է, լավ կլիներ այդպես չլիներ։ Հիմա մեզ կհակաճառեն, լսարանը կասի, որ այս իշխանությունները մինչև գալն էլ ու հետո նաև խզեցին հարաբերությունները Ռուսաստանի հետ, միգուցե հենց սա է պատճառը, որ մենք չենք տեսնում այսպես ամբողջական Ռուսաստանի վերաբերմունքը հօգուտ Հայաստան։ Դա լսարանը չի ասի, դա կասի 5-րդ շարասյունը նույն ռուսական ազդեցության տակ գտնվող եւ Ռուսաստանից ուղղորդվող գործակալական ցանց է, իսկ այդ գործակալներին պետք չի պատկերացնել փոքրիկ Ջեյմս Բոնդիկների տեսքով, դա ուղղակի ազդեցության գործակալներ են կամ մարդիկ, որոնք աշխատում են ռուսների հետ։ Իրականում նրանք, ովքեր պատկերացնում են, բայց այդպես պատկերացնողներ չկան, այդպիսի ռոպագանդիստներ կան, որոնք հիմարներին են փորձում դա համոզել, թե սա ինչ որ չգնաց օթանավակայան չդիմավորեց Ռուսաստանի ղեկավարին եւ դրանից Ռուսաստանը այսպիսի գործողություններ արեցման, ուղղակի կատարյալ ապուշներ են։ Խոշոր պետությունները, տերությունները, համասարապես ինչպիսին Ռուսաստանը, երբևէ չեն առաջնորդվում այդպիսի մանր հիմար բաներով, մանավանդ որ Փաշինյանը եւ իր ռեժիմը ամբողջությամբ եղել են ռուսահպատակ եւ իրենք ռուսական պրոյեկտի Հայաստանում իշխանափոխության, որը չհեղափոխություն էր իրականում, բայց մենք կարծում էինք սկզբում թե հեղափոխություն է, այդ պրոյեկտի դա ռուսական պրոյեկտ էր Կրեմլից իրականացվող մաս են հանդիսացել եւ խաղացող։ Հիմա այս համատեքստում պիտի բացեք խաղաքարտերը, պարոն Մարտիրոսյան, ավելի մանրամասնենք ինչի մասն է։ Այսինքն ձեր խոսքերից ստացվում է, որ Ռուսաստանը, Հայաստանի Հանրապետության ներկայիս իշխանությունը եւ թուրք-ադրբեջանական տանդեմը գործում են համատեղ։ Իհարկե, այդպես չի ստացվում, այդպես է, դա փաստ է, դա անվիճելի փաստ է։ Եթե Ռուսաստանի պաշտպանության նախարարը բացայտ հայտարարում է, որ թուրքերի հետ Արցախում իրականացրել են հաջող օպերացիա, եթե Ռուսաստանի նախագահը բազմաթիվ անգամներ բառացիորեն բաց մամուլի ասուլիսներում եւ հարցազրույցներում բոլորը կա YouTube-ում, բոլորը հեռարձակվել է բոլոր ռուսական հեռուստաալիքներով, հայտարարում է հստակ, որ Արցախը Ադրբեջան է եւ վերջ, որ Հայաստանը իրավունք չունի վերահսկողություն ունենալ այդ տարածքների նկատմամբ։ Եթե Ռուսաստանի ղեկավարությունը սատարում է մարդուն, որը կապիտուլյացիայի ակտ է ստորագրել, որը հասցրել է երկիրը այդ վիճակի, ինչի մասին է խոսքը։ 1. Երկրորդ հերթին բազմաթիվ անգամներ ասել եմ, փորձեմ, քանի որ ասում եք, որ բացեմ, մի փոքր Ռուսաստանը պատրաստվում էր Ադրբեջանի հետ այս պատերազմին, երբ ժամանակը մոտեցավ, 2 տարի դրանից առաջ արդեն այդ օպերացիան իրականացնելուց կասկածներ կային Սերժ Սարգսյանի 100% իրենց կամքը կատարելու մեջ, այսինքն վստահ էին, որ կկատարի, որ 7 շրջանները կհանձնի վազելով, բայց վստահ չէին, որ դրանից ավելին կհանձնի կամ որ կխաղա ամբողջապես ռուսական իշխանության տիրույթում։ Հետևաբար որոշում ընդունվեց Սերժ Սարգսյանին հեռացնել իշխանությունից եւ Սերժ Սարգսյանի փոխարեն Հայաստանում իշխանության բերել կատարելապես ռուսահպատակ մեկին, որ ունի հայկական անունազգանուն եւ որոշ կանանց համար հետաքրքիր արտաքին։ Այդ Կարեն Կարապետյանին եւ այդ մարդը ըստ էության իմ խորին համոզմամբ ընթացքում օգտագործեց նրան, ով սկսեց Գյումրիից քայլել Երևան։ Եվ համաձայն այդ պլանի ճանապարհի կեսից ժողովրդի լեզվով ասած քայլողը գցեց իր այսպես իրեն այդ ծրագրի մեջ ներքաշացին եւ ուղիղ պայմանավորվածության գնաց Մոսկվայի եւ նաեւ Անկարայի եւ Բաքվի հետ։ Սա իմ համոզմունքն է, իմ կարծիքն է, իմ վերլուծությունների արդյունքն է, որ կարծում եմ շատ-շատ են կիսում արդեն։ Սա է տեղի ունեցել։ Այսպիսի մարդը, որը առաջին օրվանից կատարելապես ծառայել է Ռուսաստանի շահերին, թե ներքաղաքական եւ թե արտաքին քաղաքական հարթակներում, կարող էր եւ համաձայն նույն այդ պլանի պետք է նաեւ քայլեր աներ հատուկ, այսպես իբրև թե վիրավորական Ռուսաստանի հասցեին կամ այդպիսի բաներ արտահայտություններ անեին, որովհետեւ հետո ռուսները անուղեղ որոշակի զանգվածի համար Հայաստանում եւ իրենց սովորական քաղաքացիների համար ռոպագանդիստական թեզեր անեին, թե տեսեք, որտեվ դավաճանությունը պիտի մի բանով բացատրեն։ Իրենք եթե իրենց համարել են, չեն համարել, եթե հայտարարել են Հայաստանի դաշնակից, ապա դավաճանությունը մախաթպարկում չես թաքցնի։ Պիտի ինչ որ բացատրություն ունենա, եւ այդ բացատրության համար բնականաբար իմ խորին համոզմամբ սրան ասել ենք անես քայլեր, որոնք մեզ համար իբրև թե վիրավորական են, որպեսզի ստացվի, որ մենք այս գործողությունը անելով պատժեցինք։ Սա ձեր վերլուծությունն է, պարոն Մարտիրոսյան։ Սա ոչ միայն իմ վերլուծությունն է, սա կարծում եմ առողջ տրամաբանության եւ առողջ վերլուծության արդյունք է։ Հստակ է, Փաշինյանը բոլոր միջազգային հարթակներում, կարևորագույն բոլոր հարցերում քվեարկել է Ռուսաստանի օգտին, ընդդեմ Հայաստանի շահերի, ընդդեմ արևմուտքի, բոլոր հարթակներում Հայաստանը, Փաշինյանի ռեժիմը եւ երկրորդ հերթին Հայաստանի ներսում կատարվել է ամեն ինչ բացառապես Ռուսաստանի կամքով եւ Ռուսաստանի ցանկությամբ առանց որևէ կոնֆլիկտային իրավիճակների։ Բայց Փաշինյանի ռեժիմը չէր մինչեւ իշխանության գալն էլ Ռուսաստանի Դաշնության դեսպանատան մոտ Ռուսաստանի դրոշը այրեցին։ Այո, ինչ ասես կարող էին անել, բայց դուք վստահ եմ տեղյակ եք, որ Արարատ Միրզոյանի տեխնացությունը հաստատվել է շատ երկար քննարկումների արդյունքում Ռուսաստանի հավանությամբ, բայց իրենց դրոշը այրողին, իրենց նախագահի հասցեին վիրավորական պոստեր պահողին ինչպես են հանդուրժում Հայաստանի արտգործնախարար։ Կարող է մեկը կասկածում է, որ Ռուսաստանն է թույլ տվել կամ համաձայնել։ Օրինակ Արմեն Գրիգորյանին թույլ չտվեցին, որ նշանակվի։ Թույլ չտվեցին, որովհետև վստահություն չունեն, որովհետև տեսնում են, որ բնավորությամբ իրենց համար վստահելի չէ, ինչպես։ Շոուի մի մասն էր սա։ Իհարկե, սա հստակ ծրագիր է։ Հենց այդպիսի ալիբիներ են ստեղծում, կեղծ արդարացումներ են ստեղծում, կեղծ հիմքեր են։ Օրինակ, Հայաստանի այսպես կոչված արևմտամետների 99%-ը դաշտի խաղացող ուժերի, դրանք վերահսկվում են Ռուսաստանի կողմից, Ռուսաստանի գործակալական ցանցն է ըստ էության, որը ներկայանում է որպես հակառուսական եւ պրոարևմտամետ։ Ինչու համար, որպեսզի այդ հոսանքը հասարակության մեջ արկա, վերցնեն վերահսկողության տակ եւ տանեն Ռուսաստանի ձեռնտու տարբերակով։ Վերջի վերջո հայտնի բոլշևիկյան Լենինա-Տրոցկիստական այսպես գաղափարախոսություն է, որը միշտ պետք է, որը Ռուսաստանը միշտ դավանում է, եթե չես կարողանում կոտրել հակառակորդ շարժումը, ապա մտիր նրա մեջ, գլխավորիր այն եւ դրանով կկոտրես։ Նշեցիք, որ Ռուսաստանի դրդմամբ ստորագրվեց կապիտուլյացիոն փաստաթուղթը։ Ինչ հիմքեր ունեք այսպես ասելու համար։ Եթե կարծում եք հիմքեր չունեմ, կասեմ ավելին, որ Ռուսաստանի դրդմամբ չստորագրվեց, Ռուսաստանի կազմված փաստաթուղթը ստորագրվեց Ռուսաստանի պահանջով, դրդելու խնդիրը չի եղել։ Բայց արտգործնախարարը առաջին դեմքերը հայտարարում էին, որ կարող եք ավելի շուտ կանգնեցնել պատերազմը, մենք ասում էինք, բայց չէին կանգնեցնում։ Ինչ էր սա այդ դեպքում, էլի շոու։ Ամեն ինչ իհարկե խաղ է եւ սուտ է։ Բոլոր որ արտգործնախարարի մասին խոսքը Լավրովի, իսկ Լավրովին ով է Հայաստանում հավատում, կամ ով պետք է Հայաստանում հավատա Լավրովին։ Մի մարդու, որը Լավրովի պլաններ ստեղծել եւ որն իրականացրեց ըստ էության կամ մաս հանդիսացավ այդ պլանը իրականացնելուն։ Լավրովը շատ բաներ կարող է ասել։ Լավրովը հրաշալի ստախոս է, բարձր մակարդակի գեղեցիկ ներկայացնող ստախոս։ Իսկ կանգնեցնել հնարավոր չէր պատերազմը եւ պիտի կանգներ այն կետում, որտեղ կանգնեց այն ժամանակ։ Ինչ է նշանակում կանգնեցնել պատերազմը։ Դու պարտվող կողմն ես, դու կարող ես պատերազմ կանգնեցնել։ Այդ թեզն էլ նախկին ռեժիմն է հիմա շատ բան անում, սարքել են դրոշակ ներկայիս դավաճանական ռեժիմի դեմ եւ փորձում են օգտագործելով, այսինքն դավաճանական մի թեզը, դավաճանական մյուս թեզի դեմ պայքարում է եւ մենք դրանց սկսում ենք լուր վերաբերել։ Եկեք հերքենք այդ բոլոր թեզերը, հա։ Հիմա ավելի շուտ հնարավոր չէր պարտությունը ընդունել եւ կանգնեցնել այդ տղաների ճակատագրերի հետ։ Պարտությունը հնարավոր էր ընդունել նաեւ մինչեւ պատերազմը, ձերքերը վերնետել, ասել մենք հանձնում ենք, եկեք Երևանին տիրություն արեք, լույսերը հանգցնում ենք, գնում ենք Գլենդայիլ ապրելու։ Հիմա ամեն ինչ կարելի է անել։ Չէ, ես ձեր վերլուծության պլանավորումը ինչ է, որտեղ եք տեսնում։ Ես կարծում եմ, որ ի սկզբանե պլանավորված էր հենց այս սցենարով։ Ես կարծում եմ, որ այո, պլանավորված էր սա։ Ես կարծում եմ, որ այո, կարծում եմ, որ Փաշինյանը իմ համոզմամբ ունենալով ուղիղ պայմանավորվածություններ Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ, մի քիչ ավելին է տվել, մի քիչ ավելին է իջել, քան իրեն պարտադրում էին ռուսները, որտեղ ռուսները գուցե իրենք իրենց համար ուզում էին մի քիչ ավելին ունենալ, որ հետո ավելի թանկնով վաճառային թուրքերին եւ ադրբեջանցիներին։ Փաշինյանը ելի որոշել է գցել ամենայն հավանականությամբ ռուսներին եւ մեջը ինչ որ մի բան աշխատել եւ ամենայն հավանականությամբ այդպիսի բան է արել իմ կարծիքով, իմ վերլուծությամբ։ Հիմա ըստ շատ-շատերի համոզման ի սկզբանե պայմանավորված էր պարտություն։ Այդ դեպքում արդեն մնացած բոլոր թեմաները դառնում են անտեղի եւ Ռուսաստանը շահագրգռված էր պարտությամբ։ Հիմա նորմալ ազգային պետությունը ազգային ղեկավարությամբ կպատրաստվեր 30 տարի, եթե 30 տարի չէր պատրաստվել, ապա կպատրաստվեր 3 տարի, կաներ ամեն ինչ շատ արագ տեմպերով, կդիմադրեր մինչև վերջ, կօգտվեր արևմուտքի առաջարկած օգնությունից, որը եղել է եւ որի վկայությունները եւ ապացույցները մենք տեսել ենք հրապարակայնորեն։ Ես ուզում եմ հիմա ասենք, ի՞նչ օգնության մասին է խոսքը։ Արևմուտքը ինչ էր առաջարկում։ Առաջինը Միացյալ Նահանգները առաջարկել է հակաօդային պաշտպանության շատ լուրջ տեխնիկա, որը այդպես էլ չի թռել Միացյալ Նահանգներից, որովհետեւ տեղի ունեցել մերժում։ Առաջարկ եղել է մեր իշխանությունների կողմից, մեր չասեմ, եղել է Հայաստանի ռեժիմի կողմից։ Եղել է առաջարկություն Ֆրանսիայի կողմից ռազմական լուրջ աջակցության, որը մերժվել է։ Բոլոր առաջարկությունները կան այսպես վկայություններ, որ պարսկական կողմը առաջարկել է փակել Խուդաֆերենի հատվածում, մի խոսքով հարավային հատվածում օդը թուրքական եւ ադրբեջանական անօթաչուների համար, որպեսզի հայկական ուժերը հնարավորություն ստանան այդ սահմանը պահելու սեփական վերահսկողության ներքո, դա նույնպես մերժվել եւ անպատասխան է թողնվել, եւ ամենաբացահայտ աջակցության բանը այն է, որ անգամ Թրամփի վարչակազմը, որը իր բնույթով հակաամերիկյան վարչակազմ էր, հակաարևմտյան վարչակազմ էր եւ ամեն ինչի վրա թքած ունեցող վարչակազմ էր, անգամ այդ վարչակազմի ներկայացուցիչը շատ բարձրաստիճան Թոմաս Օբրայենը հատուկ Լոս Անջելեսում, որը հայության կենտրոնն է Միացյալ Նահանգներում, մամուլի ասուլիս արեց եւ խոսեց այն մասին, որ առաջարկում է սկանդինավյան խաղապահներ տեղադրել, որոնք հաստատ ռուսական օկուպացիոն զորքեր չէին լինելու։ Եվ հաջորդ օրը Հայաստանի ռեժիմի ղեկավարը դա մերժեց եւ ասաց, որ ոչ, պիտի լինեն անպայման ռուսական զորքեր։ Ամեն ինչ ընթանում էր պլանով, ամեն ինչ պլանավորված էր, ուղղակի այդ զոհերը անհրաժեշտ էին, որպեսզի բացատրվեր եւ որպեսզի հանգիստ Sărtov, režimii ղեկավարությունը հանձներ անգամ այն տարածքները, որտեղ ոչ մի կրակոց չէր եղել ադրբեջանական, այսինքն առանց կրակոցի հանձնվեց գրեթե երկու անգամ ավելի մեծ տարածք, քան այն ինչ գրավել էին զորքով եւ զենքով։ Եվ այդ ամենը արվեց հենց այն պատճառով, որ եղան այդքան շատ զոհեր, հետեւաբար այդքան շատ զոհերը տրամաբանորեն անհրաժեշտ էին այս օպերացիայի, այս հրեշավոր օպերացիայի կազմակերպիչներին, որպեսզի կարողանան նպատակակետին հասնել, շուտ կանգնեցնել, ուշ կանգնեցնել, դրանք այնպիսի տխմար ստեր են, որ ինչի մասն է խոսքը, հա, եթե զորքերը հանեին, այո կկանգներ, բայց դրանից հետո ավելի մեծ թափով կսկսվեր, ինչպես հիմա է սկսվում։ Նշեցիք նպատակակետին հասցնել։ Նպատակակետը որն էր, ավարտվեց Արցախյան, հա, 44-օրյա պատերազմը կապիտուլյացիոն փաստաթղթով, բայց հարաբերական անդորը, մենք տեսնում ենք սահմանին ինչ է կատարվում, Ադրբեջանի զինված ուժերը արդեն 4-րդ ամիսն է, կարող ենք ասել, շուտով կլրանա, գտնում են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, կա պայմանավորվածություն, որը անկախ այդ փաստաթղթից բանավոր է ձեռք բերվել, թե գրավոր, որ թաքուն է պահվում հանրությունից, էլ ինչ պիտի հանձնենք։ Նախ ադրբեջանական զորքերը ոչ թե գտնում են Հայաստանի ինքնիշխան տարածքում, ադրբեջանական զորքերը գտնվում են Հայաստանի ֆիզիկական տարածքում։ Հայաստանի ինքնիշխան տարածքը ձգվում է մինչև Քուրգետ, Հայաստանի Հանրապետության ընդ որում միջազգայինորեն ճանաչված սահմաններով եւ խորհրդային Հայաստանի սահմանները, դրանք Հայաստանի սահմաններ չեն, դրանք բոլշևիկյան կեղծ սահմաններ են։ Եթե մեկը կարծում է, որ բոլշևիկյան Հայաստանից առաջ Հայաստան չի եղել եւ Հայաստանի Հանրապետություն չի եղել եւ Հայաստանի պետություն չի եղել, որը ճանաչված է եղել միջազգային հանրության կողմից, այդ մարդը դուք ավելին եք ասում, քան ես։ Այնուամենայնիվ գտնվում է։ Ես ձեզ չեմ ասում, ես ասում եմ այն տեսակետին եւ մոտեցմանը, որը արկա է շատերի մոտ եւ փորձում եմ ձեր ընձեռած հնարավորությունը օգտագործելով հասցեավորել այդ խնդիրը։ Հիմա, այո, շատ ճիշտ եք ասում, 44 օրերը ավարտվել են, բայց պատերազմը չի ավարտվել։ Ավարտվել են 44 օրյա ակտիվ ռազմական գործողությունները։ Ռազմական գործողությունները ընթանում են, դրանք ընթանալու են ավելին, երբևէ դրանք չեն կանգ առնելու, մինչև Հայաստանում չլինի ռեժիմի հեռացում եւ ազգային իշխանության հաստատում, այնպես չի, որ ռեժիմը հեռացավ, եկան քոչարյանականները կամ սերժականները իշխանության Մոսկվան բերեց եւ դրանով արդեն կավարտվի եւ մենք ունենանք ազգային իշխանություն, ոչ, շարունակվելու է։ Քանի դեռ Հայաստանում կա ռուսահպատակ ռեժիմ, իսկ թե նախկինները, թե ներկաները կատարելապես ռուսահպատակ են, ադրբեջանցիները եւ թուրքերը ձգտելու են ոչնչացնել Հայաստանի պետականությունը, վերացնել կամ թողնել Երևանի ինչ-որ գավառ ձևականորեն, որպեսզի այդքան մարդու չկոտորեն աշխարհի աչքի առջև, այդ մարդիկ իրենց կկոտորեն, կվերկանան, կգնան, կգաղթեն, որը արդեն սիրով սկսել են շատերը անել Հայաստան ցավոք սրտի։ Այսինքն Ադրբեջանը եւ Թուրքիան ունեն նպատակ, ունեն գիծ, դա Հայաստանի վերացումն է քարտեզից, երբեք որևէ պայմանագիր, որը հիմա պատրաստվում է ստորագրել, սա չի փրկելու Հայաստանը, պատերազմը չի կանգնեցնելու, ռազմական գործողությունները չեն կանգնեցնելու, տխմարագույն ապուշները նրանք, ովքեր կարծում են, թե սահմանների ճանաչումը կամ ճանաչված պետություն լինել, օրինակ ինչպես Արցախի հարցում էր, կարող է կանգնեցնել որևէ մեկ այլ երկրին այդ ճանաչված պետությունը անեքսիայի ենթարկելուց, գրավելուց, դե Փաշինյանը նման հայտարարություն արեց, որ եթե միջազգայինորեն ճանաչված սահմաններ ունենանք, ոչ մեկ մեզ վրա չի հարձակվում։ Բայց 30 տարի էլ Փաշինյանից քաղաքական ծնունդից դեռևս առաջ բոլոր Հայաստանի ռեժիմները, բոլոր երեք նախագահներն էլ պնդում էին, որ Արցախը ճանաչելը անհրաժեշտ է, աշխարհից էին ընդ որում պահանջում իրենք չճանաչելով, որովհետև դա անվտանգության երաշխիք կլինի եւ հենց մի հատ էլ ուզում էին Ադրբեջանը ճանաչել։ Ավելի մեծ ապուշություն կարելի էր արդյոք մտածել, այսինքն որ ճանաչեր, հետո չեր գրավի, վերջ, ճանաչված ինչ են գրավում, բա էլ ինչ պատերազմներ են տեղի ունենում աշխարհում, բոլորը տեղի են ունենում ճանաչված պետությունների միջև, կամ անգամ ոչ պետական կազմավորումները գրավում են պետական տարածքներ։ Հիմա Ադրբեջանի նախագահը հայտարարում է, որ էլ ինչ ինքնիշխան պետություն, եթե չի կարողանում պաշտպանել իր սահմանները, ինչ Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության մասին է խոսքը։ Ճիշտ է ասում Ալիևը, ինչ ինքնիշխան պետություն կա Հայաստանում։ Հայաստանում պետություն չկա։ Հայաստանը պետություն չի, Հայաստանը տարածք է, որը ունի պետական ատրիբուտներ եւ որտեղ պետության քաղաքացիները իրենց խափում են, թե ունեն պետություն։ Հայաստանում պետություն չունենք, որովհետեւ ընտրել ենք դավաճան եւ ավանակ ղեկավարների մշտապես եւ սկսել ենք հավատալ նրանց կողմից առաջտրվող թեզերին, որոնք ըստ էության օկուպանտների եւ օկուպանտական երկրի քաղաքականության արտացոլումն է եղել այս երկրում։ Այդ դրա համար չունենք պետություն։ Այսինքն թե նախքին թե ներկայ իշխանությունները համատեղ միասնաբար են գործել եւ միասնաբար անձնական մակարդակով միասնաբար չեն գործել, բայց ինչպես հիմա տեսնում եք պարլամենտում, որտեղ գործում են իրար հայհոյելով, իրար շշահարվածելով, խփելով եւ ամեն ինչ ասելով, բայց միասնական քաղաքականության գծի մեջ որը թելադրվում է Մոսկվայից եւ այդ շշախփումներից հետո գնում են նստում են էլի սկսում են իբրև թե քաղաքակիրթ երկխոսել, զրուցել եւ ելույթներ ունենալ, դա անում են միայն ու միայն, որովհետեւ իրենց Մոսկվայից ասում են խելոք մնացեք, տարեք մեր գիծը առաջ։ Նույն ձևով, այո, 30 տարի, ներառյալ այս վերջին 3 տարիները, եւ ներկայիս եւ նախկինի ռեժիմները գործել են մեկ ուղեցրում, այո, իրար ատելով անձնական մակարդակում կամ իրար քծնելով կամ քստմնելի ինչ որ հարաբերությունների մեջ լինելով քաղաքական կամ ապակահաղական, բայց միևնույնն է, նրանք գործել են մեկ ուղեցրում, մեկ քաղաքական գծի մեջ։ Հովանավորյալ հայրը եղել է Ռուսաստանի Դաշնությունը։ Հիմա սրան հակակշիռ դուք կարծում եք, որ մենք ունենք, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հետաքրքրված է Հայաստանով կամ ինչով կարող ենք իրեն հետաքրքրել։ Շնորհակալություն հարցի համար, ես երկու մասից պատասխանեմ։ Cum a fost patăsăm, arăcine. Ենթադրենք Միացյալ Նահանգները հետաքրքրված չի, ենթադրենք, հետաքրքրված է, բայց մի պահ ենթադրենք, որ հետաքրքրված չի, եւ ասում ենք, որ լավ, Միացյալ Նահանգները հետաքրքրված չի, սխալ, բայց ասենք թե այդպես ենք պնդում։ Այդ դեպքում ինչ է ստացվում, ստացվում է, որ Ռուսաստանի Դաշնությունը, որը կործանեց Հայաստանը, վաճառեց թուրքերին եւ ոչնչացրեց մեր լավագույն սերունդը, չհաշված տնտեսությունը մեզ 30 տարի պահել է ցեխի մեջ։ Հիմա դրանից հետո, եթե գտնում են մարդիկ, որոնք ասում են, որ չէ, բայց այնուամենայնիվ, բա ինչ անենք, բա ով մեզ պաշտպանի, այսինքն ձեզ ուտողը միևնույնն է պիտի ձեզ պաշտպանի, ձեզ ուտողը պիտի ձեզ ավելի ուտի, որտեղ արդեն կերել է կեսը, համը տեսել է եւ արդեն դուք ոչինչ եք ընդհանրապես, այսինքն ձեր հետ ընդհանրապես հաշվի չի նստելու։ Հետևաբար Ռուսաստանի գործոնը ընդհանրապես դուրս պետք է գա Հայաստանից, ցանկացած տեսքով եւ ցանկացած ձևաչափով։ 1. Երկրորդ հերթին։ Այո, ես կարծում եմ, որ Միացյալ Նահանգները, ոչ միայն կարծում, այլև բացարձակապես համոզված եմ, որ Միացյալ Նահանգները մեծապես հետաքրքրված եւ շահագրգռված է Հայաստանով։ Մի քանի պատճառներ կան դրա համար։ Առաջին հերթին Միացյալ Նահանգները հետաքրքրված եւ շահագրգռված է աշխարհում ցանկացած պետությամբ, որը կցանկանա իր հետ լինել դաշնակից։ Միացյալ Նահանգները համաշխարհային գերտերություն է, ամենահզոր պետությունն է աշխարհում եւ չկա մի երկիր, որտեղ Միացյալ Նահանգները չուզենա ունենալ ազդեցություն։ Հատկապես այս տարածաշրջանում։ Հատկապես այս տարածաշրջանում։ Հիմա ինչով ենք հետաքրքիր։ Ասեմ ինչով ենք հետաքրքիր։ Առաջինը ռուսական նախկին, ռուսական գաղութ նախկին եւ ներկա, որը կարող է դուրս գալ Ռուսաստանի ազդեցությունից, Ռուսաստանի քտիտակ, դա արդեն Միացյալ Նահանգների համար ռազմավարական կարևորագույն հաղթանակ է։ Իրենց ճշնամին է Ռուսաստանը, 1։ Երկրորդ հերթին շատ կարևոր գործոն է Թուրքիայի գործոնը, Թուրքիայի համար Հայաստանը հանդիսանում է crown jewel անգլերենով ասած, այսինքն թագի ամենակարևոր զարդաքարը, տանկարժեք քարը։ Հիմա այդ քարը ստանալով Թուրքիան ամբողջացնում է իր թագը, պատկերավոր ասած, եւ միավորվում է ամբողջ թուրքական աշխարհի հետ, առաջին հերթին Ադրբեջանի հետ։ Թուրքիան այսօր Միացյալ Նահանգների համար, չնայած պաշտոնական հայտարարություններին, հանդիսանում է սպառնալիք, հանդիսանում է անվստահելի գործընկեր, դեռևս առնվազն 2003 թվականից Իրաքյան պատերազմի ժամանակներից, երբ մերժեց Միացյալ Նահանգներին տրամադրել օդային տարածք եւ ցամաքային տարածք Իրաքում օպերացիա իրականացնելու համար, Թուրքիան ամբողջությամբ թեքվել է դեպի արևելք եւ ամբողջությամբ գնում է մասնավորապես արևմուտքի դեմ, Եվրոպայի եւ Միացյալ Նահանգների դեմ։ Այստեղ երկրորդ կարծիք լինել չի կարող։ Հայաստանի վերացմամբ Թուրքիան ստանում է անսահմանափակ հնարավորություններ եւ վերածվում է տարածաշրջանային տերությունից միջազգային գերտերության։ Դա Միացյալ Նահանգները չի կարող թույլ տալ, դա Միացյալ Նահանգներին ամենևին ձեռնտու չէ, դա ձեռնտու չէ նաեւ Եվրոպային, մասնավորապես Ֆրանսիային, Հունաստանին, անգամ Հոլանդիային։ Հիմա այստեղ երկու կարծիք լինել չի կարող, որ Միացյալ Նահանգները շահագրգռված է։ Դրա դրսևորումները մենք տեսնում ենք դեսպանի, որը գործունեության նախնական շրջանում բավական ոչ ակտիվ էր եւ բավական ստանդարտ ձևաչափում էր գործում, հիմա տեսնում ենք աննախադեպ ակտիվություն, տեսնում ենք բազմաթիվ այցելություններ Սյունիք, Թիրախային, տեսնում ենք ծրագրերի իրականացում Սյունիքում, հենց այնպես է դա արվում, ոչ։ Դա մեսիջ է ոչ միայն հայաստանցիներին, այլ նախ եւ առաջ Հայաստանի ճշնամիներին։ ադրբեջանցիներին, թուրքերին եւ Հայաստանի ճշնամիների ռազմավարական դաշնակիցներին, ռուսներին։ Այսինքն մեր ռազմավարական դաշնակիցը կարող է լինել Ամերիկայի Միացյալ Նահանգները։ Մեր բնական Հայաստանի Հանրապետության եւ հայերի եւ հայության բնական դաշնակիցը ինչպես առաջին Հանրապետության օրոք, որ նաեւ ռազմավարական դաշնակիցեր Միացյալ Նահանգներն է, եւ գործող իսկական արդեն պրակտիկ դաշտում արկա ռազմավարական դաշնակից այո կարող է դառնալ եւ պետք է դառնա Միացյալ Նահանգները։ Միացյալ Նահանգներին այլ ընտրանք չկա։ Միացյալ Նահանգները Ֆրանսիայի հետ համատեղ, բայց Հայաստանը ոտքի կանգնեցնելու եւ դիվանագիտական ճանապարհով Հայաստանը պահելու հնարավորություն այսօր աշխարհում ունի միայն Միացյալ Նահանգները։ Հիմա մեր իրականության մեջ Ամերիկայի Միացյալ Նահանգների ներկայությունը պրակտիկորեն ինչպես եք տեսնում, ինչպես պրոյեկտ ենք։ Ինչպես դա տեղի ունեցավ Վրաստանում, ինչպես դա տեղի ունեցավ բազմաթիվ երկրներում, ինչպես դա տեղի ունենում այս օրերին Մոլդովայում, ինչպես դա տեղի ունենում այլ կամ տեղի ունեցել բազում այլ երկրներում, շատ հանգիստ, ինչն է խնդիր, ինչ ենք մենք դրամատիզացնում, ինչ որ կատաստրոֆիկ, կատակլիզմիկ սցենարներ պատկերացնում, այդ սցենարները եղել են եւ լինելու են, եթե մենք մնանք Ռուսաստանի ծիրում։ Դե հիմա այսօրվա ներկայությունը, այսօրվա իրականությունը հետեւյալն է, իշխանությունները հայտարարում են մեր սահմանները Ռուսաստանի Դաշնության սահմանապահները պիտի հսկեն եւ ունենք այն ինչ ունենք։ Ռուսաստանի կողմից վերահսկվող ռեժիմը։ Քայլերի հաջորդականությունը։ Առաջին քայլը այս ռեժիմի հեռացումն է։ Երկրորդ քայլը դա ազգային իշխանության հաստատումն է Հայաստանում, ազգային իշխանությունների, այսինքն իշխանությունների, որոնք իրոք հոգ են տանում Հայաստանի Հանրապետության հայ ժողովրդի շահերի մասին։ Ովքեր են նրանք, մենք ունենք։ Ունենք, այո, կա այդպիսի քաղաքական Իհարկե ճանաչում եք, կա այդպիսի քաղաքական ուժ, որի անունն է ազգային ժողովրդավարական բևեր, կարճ բևեր, եւ դա միակ ուժն է այսօր, որ իրոք ազգային ուժ է, որը կեղծ ազգային ուժերից չի, որոնք հրապարակ են նետվում հենց որ բևերը որոշակի գործունեություն է կատարում եւ որոնք վերահսկվում են Մոսկվայի կողմից կամ ֆինանսավորվում են, դա միակ իսկական ազգային ուժն է, որը ունի հստակ ծրագիր, բարձր մակարդակի ծրագիր, երկիրը դուրս բերելու այս վիճակից եւ երկիրը դուրս բերելու ոչնչացման ուղուց տանելու Ազգային ժողովրդավարական բևերը մասնակցում էր ընտրություններին։ Այո, մասնակցում էր։ Արդյունքում ռեժիմը թույլ չտվեց, որպեսզի անցնի խորհրդարան, որովհետեւ Մոսկվայից խստագույն հրահանգ կար ամեն գնով արգելել բևերի մուտքը ազգային ժողով եւ ազգային ժողովը ձևավորել միայն Մոսկվային բացառապես եւ անմնացորդ նվիրված ուժերից։ Ռեժիմը թույլ չտվեց, ասում ենք ազատ անկախ ընտրություններ են։ Ո՞վ է ասում։ Էլի ռեժիմը, այսինքն դուք ասում եք, որ ընտրությունները կեղծվեցին, ձեզ բավարար թվով ձայներ տվեցին, բայց չհաջողվեց անցնել խորհրդարան։ Մեզ առավել քան բավարար թվով ձայներ տրվել են, առավել քան բավարար թվով։ Կեղծվել են ընտրությունները։ Միանշանակ։ Ձայներ են գողացվել։ Եթե չկեղծվեին, դուք կլինեիք ազգային ժողովում ներկայացված։ Միանշանակ։ Անկասկած։ Հիմա ի՞նչ անենք, որ չկեղծվեն ընտրությունները։ Ռեժիմի փոփոխություն։ Նոր հեղափոխություն։ Անպայման։ Դուք պիտի անեք։ Մենք չենք կարող անել առանց ժողովրդի։ Անհրաժեշտ է ժողովրդական լայն զանգվածների ներկայություն փողոցում։ Ընդ որում ժողովրդը փողոց չպիտի դուրս գա մեզ նայելով, պիտի մեզ ունենա իր մտքում, բայց չպիտի փողոց դուրս գա մեզ նայելով։ Ժողովրդը պիտի հասկանա, որ իր ճակատագիրը եւ այս երկրի հերանակարը որոշում է միայն ու միայն ինքը եւ առանց իրեն ոչ ոք չի կարող անել, ոչ մի քաղաքական ուժ չի կարող դա անել։ Ստեղծված է մի իրավիճակ կամ մի իրականություն, երբ խնդիրը կարող է լուծել միայն ժողովրդի ակտիվ զանգվածային ներկայությունը փողոցում եւ ակտիվ զանգվածային մասսայական գործողությունները։ Դուք կարծում եք ժողովուրդը չհեղափոխությունից, Արցախյան վերջին պատերազմից, ծանր կորուստներից հետո հոգեբանական այն տոկունությունը ունի նորից փողոց դուրս գալու համար։ Ես շատ բաներ եմ կարծում, բայց դա ինձ չի հետաքրքրում ունի թե չունի, թեև պետք է հետաքրքրի, որովհետև դա միակ հիասթափված է։ Դա միակ երկն է, նորից իրեն խաբված է զգում հերթական անգամ։ Այո, զգում է, այո, հիասթափված է, այո, իրավունք ունի, բայց դա արդարացում չի, չի կարելի արդարացում գտնել մի իրավիճակի, երբ դու մեռնում ես եւ կա մի դեղ, որը դու կարող ես խմել եւ բուժվել եւ լավանալ եւ ամբողջությամբ կազդուրվել եւ դու որովհետեւ մահվան մահճում ես հայտնվել խաբեության, քեզ հատուկ վարակելու եւ այլնի արդյունքում եւ դու ասում ես ոչ ես հրաժարվում եմ այդ դեղ խմել, որտեւ ես հիասթափված եմ, թողեք ես մեռնեմ։ Դա չունի արդարացում։ Ազգային ժողովրդավարական բևեռը իրեն կարող ուժ է համարում դիմագրավել արկա մարտահրավերներին եւ իհարկե, իհարկե, այստեղ երկու կարծիքներ չկան։ Ամենի ներկայացվածությունը ապահովել Հայաստանի Հանրապետությունը։ Իհարկե, այո, անպայմանորեն։ Եվ դա միայն ԱԺԲ-ն չի, որ իրեն այդպեսին է համարում, այդպեսին համարում են նաեւ բազում այլ քաղաքացիներ եւ նաեւ հակառակորդ ուժեր, որոնք հենց այդպես համարելու արդյունքում է, որ ամբողջությամբ լծվել են բևեռի դեմ պայքարին եւ կիրառում են բոլոր լծակները, թե 5-րդ շարասյունը, որը ֆինանսավորում է Մոսկվայից, թե Թուրքիայի եւ Ադրբեջանի կողմից վերահսկվող ուժերը, թե ամենատարբեր ուժեր։ Պարոն Մարտիրոսյան, ժամանակ չունենք, այսպես ասենք, հետհաշվարկը սկսված է։ Տեսնում ենք արդեն մարտահրավերներ են նետում Հայաստանի Հանրապետությանը ուղիղ, հա, մեր ճշնամու կողմից։ Ասում եք ժողովուրդը պիտի դուրս գա փողոց, դուրս չի գալիս եւ ուրեմն Հայաստանը կորցնում ենք, ինչ կորցնում ենք Հայաստանը։ Որևէ արտակարգ բաներ ես չեմ ասելու, թեև դա արդեն ինքնին արտակարգ է, այստեղ բարդ ինչ որ մեխանիզմներ չկան։ Հայաստանը ոչինչ չանալու։ Այն սցենարով, որով այսօր մենք գնում ենք դեպի կորցանու։ Միանշանակ։ Ես չեմ կարծում, թե կա որևէ բանական մեկը, որը դրանում կասկածում է։ Մեկը, որը ինքն իրեն չի խափում, ինքն իր աչքերին փոշի չի ցանում եւ դա չի տեսնում։ Ես դա չեմ կարծում, թե այդպիսի մարդ կա։ Եվ որպես վերջաբան, հարգելի սերժասարան, ես ուզում եմ անդրադառնալ վերջին վարչապետի հայտարարությանը, որ Թուրքիայից ունենք դրական ազդակներ եւ դրականին պատասխանելու ենք դրականով։ Այն ժամանակ ոչինչ չհասկացանք եւ փորձեցինք այսպես համացանցը քչփորել, հասկանալու համար, թե ինչ դրական ազդակների մասին է խոսքը, ինչ որ բան փոխվել է հայ-թուրքական հարաբերություններում, պարոն Մարտիրոսյան, մենք չգիտենք։ Այո, փոխվել է, դավաճանությունը դարձել է առավել բացահայտ հայկական կողմում։ Եվ ինչ նախապայմաններ է մեր առաջ դրել Թուրքիան։ Տեր-Պետրոսյանի կողմից հիմնված պրոթուրքական եւ հակահայկական թեզերը դարձել են արդեն նորմալ չակերտների մեջ նորմալ, որտեղ նորմալ մարդկանց համար դա չի կարող նորմալ դառնալ, եւ հիմա այդ փոխադարձ ռևերանսները պարոն Փաշինյանը եւ պարոն Էրդողանը միմյանց կատարում են եւ մենք տեսանք, այո, դրանք նախապայմաններ են, բայց Հայաստանի իշխանությունը իր նոր քաղաքականության շրջանակներում, որով ինքը այն ամենը ինչ ձեռնտու է Թուրքիային եւ կործանարար է Հայաստանի համար, ներկայացնում է իբրև թե ձեռնտու չէ Թուրքիային եւ փրկություն է Հայաստանի համար եւ սկսում է պայքարել դրա համար իբրև թե։ Այո, մենք որպես օրինակ խաղաղության պայմանագիրը կարող ենք նշել, երբ անմիջապես հետո պատերազմի Ադրբեջանի նախագահը հայտարարեց, խաղաղության պայմանագիրը կնքեք եւ ձեր համար լավ կլինի։ Փաշինյանը ընդունեց պասը, ասելով, որ դա իրականում մեր օրակարգն է, խաղաղության օրակարգը, ոչ թե Ադրբեջանի։ Եվ հետո սկսեց մեղադրել Ալիևին, թե թույլ չի տալիս դեմարկացիա, դելիմիտացիա անենք, երբ դա Ալիևի երազանքն է, եւ այդպես։ Այո, մանիպուլյացիան շարունակվում է։ Հիմա այդ նույն համատեքստում Էրդողանը հստակորեն, իմիջիալս թուրքերը շատ ազնիվ եւ շատ անկեղծ են խաղում, խաղադաշտում, հստակ ասեց, որ դուք պիտի հրաժարվեք ցեղասպանության հարցից, ճանաչեք Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, այսինքն Արցախը ճանաչեք Ադրբեջանի մաս, հրաժարվեք բոլոր ձեր իրավունքներից, իրավական Սյունիքից հրաժարում, ամեն ինչից հրաժարվեք, մի խոսքով պահեք միայն առայժմ Երևանը, Էջմիածինը եւ միգուցե Սևանի մի երկու լողափ ձեզ, սա է դրական ազդակը։ Նիկոլ Փաշինյանի համար սա հրաշալի ազդակ է, այո։ Շնորհակալ եմ, մենք զրուցում ենք քաղաքագետ Հայկ Մարտիրոսյանի հետ եւս մի տեսակետ վերլուծություն, թե որ կետում ենք մենք գտնվում եւ ինչ է մեզ սպասվում։ Հետհաշվարկներ եթերում կհանդիպենք։ Շնորհակալ եմ։ Ես եմ շնորհակալ։